Իսկ դուք գիտեք, երբ սրտի հիվանդություններ է առաջանում կամ արյան բարձր ճնշում, դա գալիս է անոթների սխալ աշխատանքից, երբ կանգային երևույթներ են լինում ձեր վերջույթներում և արդեն խաթարում է արյան շրջանառությունը ամբողջ օրգան համակարգում։ Սրտի մեջ քիչ արյուն է մտնում, որովհետև դուք չեք հետազոտում, դուք չեք բուժում ձեր ստորին վերջույթները, ոտքերի երակները, մկանները, չեք շարժում, ֆիզկուլտուրա չեք անում, չեք քայլում, չեք հետևում ձեր կյանքի որակին, դրա համար ավելանում են նաև այլ օրգան համակարգերի հիվանդությունները։ Սիրելի իմ ժողովուրդ, հետազոտեք, կատարեք դուպլեքս հետազոտություն, չէ՞ որ վերջի հետազոտությունն է արդեն դա, որ պարզվել է։ Բոլոր հիվանդությունները գալիս են, երբ արյան շրջանառությունը նորմալ չի կատարվում։ Կատարեք դուպլեքս հետազոտություն, չէ՞ որ բավականին երկար ժամանակ է մեզ մոտ ակցիա է, և դուք կարող եք և հետազոտվել, և բուժվել։ Սիրում եմ ձեզ։